Միջազգային շուկայում արձանագրված գնաճին Հայաստանն այս անգամ էլ արձագանքեց շատ արագ։ Մեր երկրի սպառողը նախորդ շաբաթվա համեմատ շուկայում արդեն իսկ էական գնաճ է նկատում։ Համաձայն վերջին կանխատեսումների 5-ից 10%-ով բարձրացել են առաջնային սպառման ապրանքատեսակների գները՝ բուսական ձեթ, յուղ, կարագ, կաթնամթերք, շաքարավազ, աղ եւ այլն։ Պանիրը, միսը, ինչն է ջան։ Ժողովուրդը ինչ որ հասցնի առնի, թե չէ շատ դժվար է։ 1 կիլո ոսկե 600 դրամ, 1 կիլո գրեչկան 900 դրամ, 850 դրամ։ Արելի գներ են։ Որական սպառելու մարդուն ապրելու գոյատևելու համար ինչ որ պետք է ամեն ինչ էլ թանկ է եւ մեր գրբաններին ոչ համապատասխան։ Այդքան նման աշխատավարձ չեն ստանում, շկան որ ասենք ամեն ինչը շատ թանկ է։ Մի քիչ սեղմվում ենք, ասեմ բոլորի մոտ է այդ սեղմվածությունը։ Մենք Ռուսաստանից կաշխատենք, որ պետք գոյատևենք։ Իմաստը։ Երբ որ ես կամ ստեղարարեմ, ստեղծեմ։ Իմ աշխատանք կանտեղի այլ ազգերին օգտվում, ոչ ինձ։ Իսկ տնտեսագետները նշում են, թե գնային բարձրացումներն այսքանով չեն սահմանափակվի։ Խնդիրն այն է, որ արժե զրկվել է ոչ միայն հայկական դրամը, այլ նաև դոլարն ու եվրոն։ Հետևաբար գնաճը կհագնանա դեկտեմբերին ընդառաջ, նախատոնական օրերին եւ 2012-ի հունվարից հետո, երբ կթեվակողենք նախաճգնաժամային փուլ ու իրավիճակն ավելի մտահոգիչ կդառնա։ Հաջորդ տարի 2012 թվականին, երբ որ սպասվում է ֆինանսական, դրա հետ կապված նաև տնտեսական ճգնաժամ, սննդամթերքը թանկանալու է։ Հիմնականում դասական ճգնաժամերի օրինագից գիտենք, որ սննդամթերքը պետք է թանկանա, աշխատուժ էժանանա։ Կեժանանա նաև միգուցե անշարժ գույքը, բայց անշարժ գույքի վարձակալական վճարները կարող է աճեն։ Ճգնաժամը չի հաղթահարվել, որովհետև Հունաստանի օրինակը, Իսպանիայի օրինակը, եվրոպական եւ շատ երկրների օրինակ, եւ ճգնաժամը իրենք ցիկլիկ բնույթ ունեն։ Եվ ճգնաժամերը կարող են լինել թե միջազգային ճգնաժամով պայմանավորված եւ թե ներքին ճգնաժամեր։ Նոր տարում սպասվող գնաճը կանդրադառնա հատկապես բնակչության կենսամակարդակի վրա, քանի որ ինչպես տեղի տնտեսագետներն են նշում, թոշակի կամ նպաստի 10%-ի բարձրացումը մեր երկրում չի լրացնի այն բացը, որը կառաջանա նոր գնաճի արդյունքում։ Զարգացած երկրներում գների բարձրացմանը զուգահեռ աճում են բնակչության եկամուտները, ինչի արդյունքում աղքատության ցուցանիշի աճ չի դիտվում։ Ըստ տնտեսագետ Կարեն Պետրոսյանի, Հայաստանում ամեն ինչ այլ է։ Գնաճին զուգահեռ բնակչության եկամուտները չեն ավելանում, այսինքն չեն բարձրանում աշխատավարձերը եւ արդյունքում աղքատության ցուցանիշն աճում։ Սա մեզանում նորույթ չէ, նշում է նա։ Եթե 5 տարում գները թանկացել են 100%-ով կամ 100%-ից մի քիչ էլ նույնիսկ ավել որոշ ապրանքատեսակների համար, ուրեմն չի կարելի պնդել, որ մարդկանց աշխատավարձը կրկնապատկվել է եւ մի քիչ էլ ավելացել է։ Ուրեմն աշխատավարձի, ասենք, եթե թոշակը 20000 է եւ հետո դառնում է 25000, մինչդեռ գները բարձրանում են 50%-ով, ասենք, այս դեպքում պետք է մարդու թոշակը լիներ մինիմում 30000, որ ինքը գոնե մնար նույն մագարտակի վրա։ Իսկ տնտեսագետ Արամ Կարապետյանը սպառողներին խորհուրդ է տալիս ապրանքատեսակներ գնելու կուտակել առաջիկա ամիսների համար։ Գնաճն անզսպելի կլինի։ Սննդամթերք, քանի որ ավելի կթանկանա, կարելի է ստրատեգիական պաշար կուտակի ապագայի համար, այսինքն այն տիպի սննդամթերք, որը չի փչանա եւ այլն։ Դա հաջորդ տարվա համար։ Կարեն Պետրոսյանը հավելում է, թե Հայաստանը նախորոք պետք է քայլեր ձեռնարկի սպասվող ճգնաժամին դիմակայելու համար եւ հույսը չդնի արտերկրից ներմուծվող տրանսֆերտների վրա։ Ուսումնասիրությունները ցույց են տվել, որ ամեն տարի մեր երկիր ներմուծվող տրանսֆերտների ծավալը գերազանցում է 3 միլիարդ դոլարը։ Հերմինե Մկրտչյան, Համբարձում, Պապոյան, Գալենյուս։